Ես առաջարկում աչկերը ցույց տա, աչկերը իմաստած ցույց տա, նայեք ժողովուրդ ջան։ Նորմալ է, սպիտակ, սև, սովորական։ Յանի քեզ դրել ես Ալեն Դելոնի տեղը, հասկացա։ Կան sense տեսակի մարդիկ իրականում, որ իրանք համարում են այդ իրանց նա, ու ինչ որ մեկը որ նոր է գալի, եկել է իրանց փայ լոսի փողերը տանելու։ 3 եր 3-ից 1-ն է դու ես։ Այո։ Ֆելիքսին է ողջունեմ։ Այո, Վարպետին։ Իդեպ Ֆելիքս, ես քեզ գրել եմ, դու ինձ չես պատասխանել։ Ես հույս ունեմ, որ մի օր քեզ այստեղ կտեսնեմ։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story։ Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է դերասան Վահագն Ստեփանյանը, նույնիկը Դելոն։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Հրաշալի, դուք։ Շատ լավ, շնորհակալություն։ Բարի գալուստ Հայաստան։ Դուք ոչ, չէ՞ կարող դուք խոսանք։ Հա, ի՞նչ լա, որտե՞ղ մի ժամ խոսում ենք։ Ճիշտ է։ Քենք էս կամերան գալիս, հա դուք ավելի։ Այո։ Խոսալ, չէ՞։ Ահա, տրամադրությունը։ Ո՞նց է Հայաստանում։ Միշտ լավ է, Հայաստանում, Ամերիկայում, որտեղ լինեմ, միշտ տրամադրությունը լավ է։ Որ վատել է լինում, լավացնում եմ։ Հայաստանում ո՞նց առօրյա սկսում։ Տարբերությունը։ Տարբերությունը նրանով, որստեղ մարդիկ ուշ են զարթնում։ Ահա։ Ես շուտ զարթնող եմ, միշտ 7-ից զարթնում եմ, բայց այստեղ ոնց որ միջով 12-ը ոչ մեկ չկա։ 12-ից հետո նոր մարդիկ ցենց ոնց որ բանը սկսում են զանգել, բան, հասկացա, որ հա, հին Հայաստանում ոչ մի բան չի փոխվել իրականում։ Ահա։ Այցից նպատակը, եթե գաղտնիք չի։ Այցից նպատակը գաղտնիք չի, եկել էի Վորցուս հետ, ու ինքը մի քիչ շուտ գնաց, որովհետև դասի էր։ Իսկ ես մնացի, որովհետև հետաքրքիր ոնց որ բաներ եղավ, սյուրպրիզներ եղավ, որ ես չէի սպասում, ու դրա համար ես մի քիչ ավելի երկար մնացի, եկել էի հանգստանալու, բանկերները ստենալու, Հայաստանը վայելելու ու գնալու։ Ես իմ մտերիմների հետ միշտ կիսվում եմ, թե ով է հաղորդման յուրը լինելու, ու հետաքրքիր է, երբ որ մի քիչ ավելի ավակ սերնդի ներկայացուցիչներին ասում են Դելոն ա գալիս, միանգամից դե ասում են՝ «Հո, Դելոն ա ջան»։ Բայց այս նոր սերնդի ասում են՝ «Դելոն ով ա»։ Ահա, ասում են՝ «Դելոն ով ա»։ Դե արի ու բացատրի այն, որ ասում ես, որ սախյանքս տաքսի չեմ քշե, այդ հետաքրքիր ա, հիմա ինչի ես կորել։ Կորել եմ։ Հա, որ ճիշտ ասեմ, իրականում չեմ կորել։ Եթե հարցը այսինքն հերոստատեսային ինչ որ նախագծերի մասին ա, հերոստատեսային պրոյեկտի չեմ մասնակցել վերջին տարիները, բայց ես իմ գործունեությունը իրականացնում եմ Ամերիկայում, այսինքն ունեմ production, որը որ գովազներ եմ նկարում տարբեր ոնց որ բիզնեսների համար, ունեմ շատ լավ ռեժիսոր ընկեր, որը որ բարբերաբար հետաքրքիր ինչ որ իդեաներով գալիս է, ասում է, արի sense բան նկարենք, ու որտուս հետ մի երկու հատ բան նկարեցինք, մի հատ նոր տարվա հետ կապված, այսպես փոքրիկ փոքրիկ ֆիլմիկ, հա, ու մի հատ էլ ապրիլի 24-ի հետ կապված, այսպես էլ։ Ավելի կրթական է։ Հա, ինչ որ այսպես մեջը, հա, այսպես բան կա, որ երեխաներին կարելի է, ինչ որ, չգիտեմ, իմ վերսիայով, հա, ոնց կարելի է որդի հայր հարաբերություն ունենալ, այսպես բաները մանում։ Մի քիչ գործունեությունս հիմա Ամերիկայում ավելի ուրիշ կողմի շինարարության ոլորտն էլ եմ ոնց որ բռնել, իմ պապաս ու աղբերս հին շինարարներ են, հիմա էլ աղբերս այդ գործը ասել, հիմա ոչ ոք ասի հետ չմնամ, ես էլ այնտեղ հա սկսեցի այտենց ինչ-որ բաներ զբաղվել, բայց որպես նորություն կարող եմ ասել այս բանը, նոր ֆիլմը որ նկարվեցին, Կոկոյա անունը, Ամերիկա, նկարվել ու եկել եմ։ Նկարվել եմ Միացյալ Նահանգներում։ Այո, ամբողջը նկարվել է Նահանգներում, բայց ոնց որ պրեմիերան լինելու է այստեղ երևի նոյեմբերին, օրը կոնկրետ հələ չեն ասել, թե չեք ասի։ Ուհ։ Խոսեցիր ворթուց հետ։ Այո։ Ես ինձ չեմ ների, որ այս հարցը չտամ։ Գիտես, երբ որ ժամանակին նայում էին Երևան Սիթքոմը, որը առաջին սիթքոմներից էր Հայաստանում։ Առաջինն էր։ Առաջինը, հա, այն գագաթնակետին էր։ Բոլորը քեզ գիտեին որպես մի քիչ անլուրց են տեջարեն, հա, այս Գորի կինոն էլ տե վրա դիր եղավ այդ խոժանության մոմենտը, հա։ Հա, ու երբեք ոչ մեկի մտքով չեր անցնի, որ Դելոն առհասարակ երեխա կունենա ի վերջո։ Կունենա, թե։ Հա։ Ու հիմա երբ նայում ենք քո սոցցանցերը, գերակշռում ակո ворթու լուսանկարները, ոնց որ միշտ իր հետ։ Իր հետ։ Հա, ես չգիտեմ այդ ոնց մեկնա բանեմ, երևի բան կարող է, չգիտեմ, գիժ papa եմ տենց ասում, մեր երեխեքն էլ են այսպես ասում, էլի ասում են՝ «Գիժ ես դու»։ Ես իմ չգիտեմ, ինձ թվում է տենց պիտի լինես։ Այսինքն եթե ունես քեզանից ծնված մեկին, մանավանդ տղա, ու
mi comit cel vor tu apromes urișier crum, maximum ti co jamana că tram adres ian, ian o zbagves vor heto lik marticam, mecan elehan mecan, mecan norișmar, tasmen, baiz de menke jamana ca așhatumeng. Ես համ աշխատում եմ, համ եմ կարում եմ իմ ժողովրդին տրամադրեմ ժամանակ, որտեվ ես ուզում եմ, որ ինքը լավ տղա մեծանա, լավ, բարի, ճիշտ մարդ մեծանա ու թե ինչով կզբաղվի, ինքը գիտի, չնայած որ սիրում է նկարահանվել, ես ոնց հասկանում եմ ամենաշատ, այսինքն այն ինչը որ շատ բան ֆուտբոլի կգնանք, կգնանք, մի քանի օր կխաղակ, ասես դել հոգնի, չգիտեմ, բերանս մրսում է el չեմ ուզում գնամ։ Ես իմ կարատեի գնում եմ, ոտերս ցավում եմ, բան, բայց եթե նկարահանում ունենք մենք, առավոտ 7-ին է կզարթնի, կասի գնացին։ Այսինքն նզգում եմ, որ հետա սիրում։ Շատ լավ։ Քանի որ խոսեցինք հերոսանախագծերից, որ հիմա ներգրավվածություն չունես, ինձ հետաքրքիր է այս տարիների ընթացքում դու ես մերժել, թե առհասարակ չկա հրավեր։ Չէ, իրականում հրավեր չի եղել, որպեսզի ես մերժեմ կամ նույնիսկ չի եղել, որ մտածեմ։ Բայց բացես։ Բա, իհարկե բացեմ։ Բացեմ ու հիմա նախագծերը իրականացնում են ինչ որ պրոյեկտներ անում են իմ ընկերներն են անում, ես իրանց էլ բաց ասել եմ, որ ես բացեմ, կարամ գամ, գնամ, երբ պետք է, այնպես որ նկատի ունեցեք, հիմա էլ եմ ասում, ես միշտ էլ բաց եմ եղել։ Շատ լավ։ Դելո, դու երբ գնացիր Միացյալ Նահանգներ, քեզ մարդ չկար դրսում երևի որ չճանաչեր, չէ՞։ Այնտեղ։ Եվ Հայաստանում եւ այնտեղ։ Այնտեղ էլ նույն ձև։ Դժվար չէր թողնել այստեղ, այն ամեն դեպքում դու այստեղ արդեն կայացած դերասան, ինձ թվում է ոչ մի բանի պակաս ամեն դեպքում այստեղ չունեիր, կամ ունես, ունեցել ես։ Ես ասեմ, որ ես իրականում նպատակով չեմ գնացել Նահանգներ, այսինքն պատճառը ինչի՞ գնաց։ Քան գնալուց պատճառը գործնական էր, մենք համերգներով էին գնացել, բայց մնալուց պատճառը անձնական էր, դրա համար մնացի ու ոնց ասեմ, դժվարը, հա, հեշտ բան չկա կյանքում, միշտ էլ դժվար է, բայց ես յուրաքանչյուր դժվարության ոնց ասեմ, շատ հումորով եմ վերաբերվում, իմ շատ մոտիկները դաժե մեկ-մեկ ներվայնանում են վրես, ասում են էլի, հա, նորմալ է, ասում եմ, հա, դեր։ Բայց տես, դու կարող ես մոտիկներիդ մոտ, հա, տենց ուրախանալ, կատականել, բայց իրականում երբ որ դու մենակ ես մնում, ի՞նչ ես, որովհետև ամեն դեպքում դժվար է ինձ թվում այդ հայտնությունից հետո, օրինակ, էլ այդ աստիճան չեն ճանաչում, դե փաստ է դա։ Հիմա ի՞նչ ես զգում այդ ժամանակ։ Ես մի բան ասեմ անկեղծ, երբեք բան չեմ ունեցել, որ ինձ կմոռանան կամ, չգիտեմ, դեպրեսիայի մեջ ընկնեմ, որ վայ, ինձ ինչ-որ 4 հոգի քիչ է ճանաչում կամ 20 հոգի ավել է ճանաչում, որտեպ ես իրականում իմ կարիերան շատ շուտ եմ սկսել, տարիքային առումով, այսինքն այդ իմ երիտասարդ այն լավ տարիներին, երբ որ ես 19 տարեկան էի, արդեն հեռուստատեսություն, չգիտեմ, ընդեղ Երևան, Բլև, բան, այնպես ինչ-որ խառը տարբեր պրոյեկտներ, գովազներ, բաներ, այսինքն ես այնքան հագեցած եմ եղել միշտ այդ ամեն ինչով, որ գնալով այնտեղ ճիշտ է, ես չէի պատկերացնում, որ ուրիշ աշխարհ են գնում, որտեղ որ Ամերիկա չի եղել, մինչև չի լինում, ինքը ոնց ուզում ես ֆանտազիա ցենս ֆրծրու, դու չգիտես ինչ է ինքը, նոր երկ։ Ես պատկերացնում, որ միշտ արևը։ Նոր ծնվում ես, հա, միշտ կա արևը, համալի, հա, հա։ Այդ առնով լավ է, սիրուն է, պալմաները, գույները, ամեն ինչը լավ է։ Ես ասեմ, որ սկզբից չէի սիրում Ամերիկան, շատ չէի սիրում, էլ եմ որ միտեղ դաժե եթերից ինձ քեսից հանին, բան այնպես վատ բաներ ասի։ Ահա, բայց հետո ապրելով հասկանում ես, որ եթե որտեղ որ ապրում ես, չսիրես այդ տեղը, ինքն է քեզ չի սիրելու։ Ու դրա համար արդեն մաներ-մաներ սկսում ես քեզ գտնել։ Դժվարը, գիտեք ինչով, պետք է համբերություն ունենալ, ապրել ու գտնել, որտեղ ինքը հնարավորությունների երկիր է, որ ես ասեմ, վայ, ես գնացել եմ այնտեղ, ես ինձ, բայց այդ ստից բաներ, որ չգիտեմ, իմ հողը ջուր է, իմ հողը ջուրը կա, ես սիրում եմ իմ տունը ստեղ կա, ես տներս չեմ ծախե փախե ոչ մի տեղից, ես գալի գնում եմ, այսինքն կա հնարավորություն ապրել ուրիշ երկրում, ստեղծելու ինչ-որ կամ նպատակ ունենալու, գնալու ինչ-որ այդ նպատակի հետևից, բայց քո արմատները չմոռանալով կարելի է ապրել սաղ աշխարհում, ասենք ասեմ։ Հիմա այս բան Ամերիկան դժվար է, հեշտ է, իմ համար ոնց ասեմ, կա պրոբլեմ, կա լուծում, կա պրոբլեմ, կա լուծում։ Դա քրքիր է, ապրել հիմա Ամերիկայում թե Հայաստանում։ Մի քիչ էլ ինձանից կախված չի, կարող է շատ մեծ աճույքով գայ մեծ մասը ապրել Հայաստանում, բայց ստեղ երեխա, դպրոց իրան բերել ստեղ ապրել, դա նշանակում է գալ ապրել ստեղ, գնալ մեկ-մեկ այնտեղ, որը որ այս պահին իմ ոնց ասեմ, նպատակների, պլանների մեջ չի մտնում,
կարող եմ, չգիտեմ, 2 տարի հետո որոշեմ, ես ուզում եմ Հայաստանում ապրեմ։ Հիմա ոնց որ հլը ընդեղա։ 25 տարի ապրել եմ Հայաստանում, կարամ 25-ը ապրեմ Ամերիկայում, հետո էլի հետ կամ 25-ը ապրեմ Հայաստանում, ոչ, ասենք, նորմալ է։ Որ հետ հայաց քեզ գցում այն ժամանակ այդ խիտ գրաֆիկին նկարահանումները այստեղից այնտեղ-այնտեղ։ Հիմա պատրաստ ես նույն գրաֆիկով ապրել։ Հա, իհարկե։ Միշտ պատրաստ եմ ես այդ գրաֆիկով ապրել։ Ընդեղ այս վերջում այս բանը որ եղավ, այս կոկոյի նկարահանումները, ոնց որ այդպես մի հատ շունչ բացվա, ոնց ստացվա, որ մենք ընկերներով, ասենք ես, Մոսոն, Արմուշը, որ իրար գիտենք շատ-շատ փոքր ժամանակվանից, միամիտ 3-ը լես ֆիլմում հայտնվեցինք, էլ 3-ը տարբեր կերպարներով, ու ասենց հետ էին գնաց այդ նոստալգիաները, որ Հայաստանում այդ աժիոտաժը, ոնց որ մի փոքր այդպես ստեղծել էինք մեր համար այդ ամեն ինչը, ու ինձ թվում է, որ հենց այս production-ի հետ, ովքեր որ այս ֆիլմը արեցին, Ադամյան Դավիթը կամ Զորաբ Բեկ Գասպարյան սցենարիստ եւ գլխավոր դերասան, այդի շեշտում եմ, որտեղ միտեղ չէ շեշտը նեղացել էր Զորը։ Զոր ջան, ասի ասում եմ հատուկ էլի, գլխավոր դերասան եւ սցենարիստ։ Բայց իրականում կատակամամ մեր ընկերն է Զորան։ Ուզում եմ ասեմ, այս թիմի հետ օրինակ շատ տարբեր պրոյեկտներ մեծ հաճույքով կանենք։ Այսինքն մենք առաջիկայում սպասենք, որ քեզ հաջող տեսնելու ենք։ Ինձ թվում է, որ հա։ Լավ, հույս հայտնենք։ Հուսանք։ Դե հիմա այս պրեմիերան կլինի, դրանից հետո արդեն տեսնենք։ Առաջի ոնց որ նորություն այսքան տարիների մեջ, այդ կոկոնա։ Ես այդ կոկոն եմ հենց։ Հիմա ասում ես առավոտյան 7-ին, 7:30-ից արտանում ես ու մինչև 12-ը մարդ չկա, ինչ ես անում այդ ընթացքում։ Ստվել մեն մանր սենց սուրճս դնում եմ։ Նախաճաշում ես։ Չէ։ Սուրճ եմ խմում, առավոտ շուտ չէ։ Սուրճ եմ խմում։ Դե հիմա իմ ընկերը շատ մոտիկ Մովսեսը Կարապետյան էլիստեղ է, սպասում եմ մինչև զանգի, տենանք ինչ ենք անում, որտեվ ես ու ինքը շուտ զարթնող ենք, բան դրսից եկած ենք էլի։ Ամեն դեպքում ես ուզում եմ խորուրդ տալ կամ նշել, եթե առավոտյան ազատ լինես, նո առավոտյան ասելով մինչև ժամը 12-ը, ու որոշես, որ դու պետք է նախաճաշես եւ ոչ միայն կարող ես նաեւ ճաշել, ընտրել, ես քեզ խորհուրդ եմ տալիս այցելել մեր գործընկերներից The Garden։ The Garden, որտեղ է։ Հենց կենտրոնում, Պրոսպեկտում է գտնվում։ Այնտեղ խոանոցը շատ լավն է, ես վստահաբար ասում եմ, ես կարամ գնամ նախաճաշեմ։ Ես գնացի The Garden։ Դե կսպասեմ քեզ այնտեղ։ Ես քո էջերը ուսումնասիրելուց հասկանում եմ, որ դու 3x3-ի մեծ ֆանատ ես։ Այո, ես 3x3-ի առաջի ֆանատն եմ։ Ես նաև քիչ առաջ իմացա մեր նախնական զրույցի ընթացքում, որ հենց 3x3-ից մեկն է դու ես։ Այո։ Այդ ֆանտաստիկ։ Փշաքաղվեցնող բան է, որովհետև այն ժամանակ, երբ որ ես ամեն ինչը նոր սկսվում էր, ես Խաչատրյան Ֆելիքսը միասին էինք ապրում Երևանի տներից մեկում ու ոնց որ հենց այդ տան մեջ երկերի մեջ էլ կա այդ հասցեն Ամիրյան 18-ում։ Այնտեղ ստեղծվեց այս ամեն ինչը։ Կան այդ ամենահին նկարները, ամեն ինչ տենց վելոն լավ արխիվ պահող է, էլի ունի, ու իմ համար սենց ասեմ, շատ ուրիշ ձևի հպարտություն է, սենց այն որ մարմինը փշակավում է, որտեղ ինքը այն ժամանակ էր ասում, որ 10 տարի հետո նոր մարդիկ կհասկանան մենք ինչ ենք անում։ Ու իրականում ինքը ճիշտ էր ասում, ես ես վերջում Կոլայ ֆեստիվալին գնացի ու տենց լավ երկար փշակավել եմ, որովհետև իրականում արժանի է, որովհետև լրիվ ուրիշ որակ է, որովհետև կա խորություն, իմաստ, իրանք պոետներ են իմ համար, իրանք ռեպեր, ես իրանք այնպես չեմ էլ համարում, որովհետև իրականում պետք է որ ասեմ ամեն ինչ իր անուններով լինի, ռեպերը ռեպերն է, պոետը պոետներ են, պրոստը շատ սիրուն պոետներ են, սիրուն ոնց ասեմ գործեր են թողում, ես առաջի ֆանատներից եմ, համ որպես որ առաջինն եմ երևի որ լսել եմ Ֆելիքս Խաչատրյանի շուրթերից ինչ որ բաներ, ստեղծագործություններ, հետո սաղին վերել եմ, որ եկեք լսեք, ինքը ներվայնանում էր բանը, ասած բաներ, բայց եկանք հասանք այս կետին, որ այսօր ես մնացել եմ Հայաստանում, որ Snoop Dogg-ի համերգին իրանք բացում են անելու, որ այդ շանսը որ կյանքում կարող է չունենանք։
Am întrebat cum s-a făcut unul de vor. Hima, test s-a făcut cei să mai încep pasiune. Fel, pe astu nu în es făcă orice am gătit. Ies am amena arăci amergnere, amena arăci vânt să sem. Arăci ierk gervela hai linaire, vor mihat ierk garant amena. Felon unor 8000 de ierk gerat scompi meci, băt mihat unor în gervat, et mihat gervatov. Ies văcik de mici asem. Acum bem bătse. Cam iată, băbșe grele, nici parte. Ce să halet, bun. Ha, văd baner shot kitcha. Ha. Ies anchet să măsăm torpel. Ha. Ești încărcat, ești încărcat. Ha. Ha. Ies băbșe ce gătește, măsăm grele, nici vor mi trece, cum el tese. Te asem, orne că e for naiu mei new teddy, mai când am anunțat am dat asta, ies ascanu mei vor kis morat hele. Ha. Băi, dar pe ching spasum am ezoc, nu te-am asta. Întrebări, dar de vreo vreme hing tare araș, ce vei? O felicitat. Asta nu vezi tu, na. Aia, aia. În ce vei? Cum ai tăiat arhasa rag? În ce se spera pe urmă? Asta e mișcă cana. Ha, ira cana mișcă asta. E relaja, e în jamana, ori n-a cșat, nu e vreo adnă că las nicnerele. Aha. Dar e bazar ne rege, nu? Lurci. Vor erela dept, vor tens vad bane in inzigere, he tot tens tagaia can engerner ban ierort masic, tanet gerorin berin ban, sens tens banere lere. He tot miat pahascața, vor tens cescara apres, he tot miat pokrei. Hima arhasarag vera belvumem gidec vans. Am arteira carcic night, nu? Imet martun cescara vor fi banane selin. Am in martida imatsați ceapov, cum asin carcic night, nu? Եթե իմացող մարդ ինձ ճանաչող մարդ ինչ-որ վատ բան ասի, հա, ասա, տենց լավ չեմ վերաբերվի իրան, բայց որ անծանոթներն են, թող խոսի։ Հա, այդքան հանգիստ ես նա արդեն։ Հա, թեմը հետ քֆուրո չեմ գրի, չնայած ինձ քֆուր չեն գրում, բայց դա ինքս վատ բան են գրում, մտնեմ սաղ դարդերս թողեմ, սկսեմ սաղին պատասխանել, հաստատ չեմ։ Պատրաստ ես պատասխանել։ Այո։ Վատերն եմ կարդալու։ Չի, լավերը պետք է չեն, լավերը դժվարը լինեն։ Չէ, իրականում լավերն են։ Հենց մեր հաղորդման նպատակը, որ գերակշռողը լինի վատ կոմենտները։ Պրոստը չկային։ Ուղղակի չկային։ Շատ լավ։ Դրա համար այսօրվա մեր կոմենտի մասը մի քիչ ավելի կարճ լինելու սովորականից։ Ավելի լավ։ Ահա, մինչև կոմենտներին անցնելը, ես առաջարկում եմ մեր գործընկերոջ կողմից հրամանդված ջուր խմենք։ Մեծ հաճույքով։ Անցնել արդեն կոմենտներին։ Բախի բանով չի Գորվարդյանի պես բացենք խմը։ Ստացի Գորվարդյանի ֆանատն ես էս։ Էսի գազիրովանի, հա։ Այո, հիմա կասեմ թե ինչով է պայմանավորված, որ չենք բացում։ Օկեյ։ Մի հատ փորձ։ Բայց վրան բան, հա։ Կրոհեբլյու։ Հա, համով ամ։ Հիմա ուզում ես գախնիկը բացեմ, թե ինչի չբացեցինք նոր խմեցինք։ Այս ջուրը շշալեցված չի։ Բա։ Ծորակից եկող ջուր է։ Լուր։ Հա, միացնում են տունը։ Ահա, բայց ջերմ ու կա գալի։ Շատ լավ է, դա մասին պետք է խոսաս հիմա։ Բայց դրա մասին պետք է խոսանք, այլ ասենք որ Դավիթ անհաղթինը հասցեում է գտնվում, ովքեր ցանկանում են տան ունենալ մշտապես գազավորված ջուր, կարող են այցելել արդեն տեղում համակարգին միացված են փոցերը։ Այն ջերմ մարդիկ կարան քաշեն տունը։ Այո։ Ճիշտ է։ Ես գազավորված ջուր շատ եմ սիրում, անկեղծ համար հա ինձ շատ դուր է գալիս։ Ես սովորական ջուր եմ խմում, բայց համով։ Գալիս է ծորակից փաստորեն, շատ լավ։ Այո, անմիջապես ծորակից։ Մերսի։
Որով ենք մոտենում ամեն դեպքում։ Չէ, ես լուրջ եմ մոտիկանալու, համարները կգրեն սաղ, որ գնալու եմ տենամետ սաղ գրող։ Իդեպ, եթե պատասխանես, կարող ես հենց այս կամերայի հետ աշխատել։ Համարը որ կան է, հիմա մոդա է, չէ, համարս գրում եմ զանգի։ Ու զանգ է։ TikTok-ային բանում, հանրապետությունը։ Ես քո TikTok-ն եմ փորձել։ TikTok-ը ունեմ, այո, ես, բայց այնտեղ տենց պրոստը մոնտաժի համար բաներ եմ սարքում։ Ու անիմաստեր փորձրել ես, որ չկա։ Ինչևէ, առաջին կոմենտը։ Երևում է, որ իր բախտից զարմացած է։ Երևում է, որ իր բախտից զարմացած է, ո՞նց է երևում։ Հա, երևում է, ճիշտ են ասում, ես նկարի մեջ հենց բախտիցս զարմացածի դեմք ունեմ։ Այո։ Հա, ես ոչ մի բան, ի՞նչ է անունը գրողի, չգիտեմ, բայց երևում է, որ իր բախտից զարմացած է։ Այո, ճիշտ եք նկատել։ Ես զարմացած եմ, որտեղ աշխարհամն է բախտավոր մարդ։ Ցուցամոլ։ Ցուցամոլը ի՞նչ է, որ ցույց է տալի մոլերի տեղերը բոլոր։ Չէ, որ ինչ ունես, ի ցույց ես դնում, որ տեսեք, ես ունեմ սա։ Ցուցամոլը դա է։ Օկեյ, ցուցամոլ։ Դե ինչ ունեմ, այդ եմ ցույց տալի, որ մի բան չունեմ, ցույց չեմ տալի գոնե, կամ ցույց տամ, ասեմ, ես իմնա։ Վախ, ինչ լավ ակնոցներ ունես։ Ստուդիայում արևա, չտես հայերից է։ Դելոն ազգանունն է, թե մականունը։ Ոյ, բայց հիմա նայեմ, ինձ թվում է ակնոցներս է դուր եկես գրողի, ուզեցել է ակնոցներս ունենա, ես կնվիրեմ մեծ աճուկով։ Ես ուրիշ ձև եմ մեկնաբանում։ Բայց ստուդիայում արևա, չտես հայերից։ Ստուդիայում արև չի, որտեղ ակնոցներս գլխիս են ժամանակ, հիմա այս ստուդիայում արև է, լույսը ընկնում է աչքիս։ Բայց ես ուրիշ ձև եմ հասկացել այս մեկնաբանությանը։ Ո՞նց։ Ո՞նց որ սենց կպնողական այսպես։ Արև, հա, Իսինչ լավ ակնոցներ ունես էլի, այ այ սենս։ Հա, կարա տենց է գրած։ Ստուդիայում արևա, հա, ու մեկ էլ ուղղակի կետադրած չի։ Չտես հայերից էլի, արդեն սաստում է։ Չտես հայերից։ Ակնոցներս դնում են, որ լավ տենամ։ Ու ոչ թե հարցում են Դելոն, այ Դելոնը։ Դելոնը։ Ազգանունն է, թե մականունը։ Աստեղ էլ է կպնողական, յանի քեզ դրել ես Ալեն Դելոնի տեղը, հասկացա։ Դե մարդիկ իրաց, չգիտեմ, ինչ ասեմ, բաներով, կարծիքներով, բայց ինձ թվում է ցտեկի ակնոցներից դուր եկել այս գրողի ուզումը։ Իդեպ շատ են ակնոցներից կպնում։ Հա, իմ ակնոցների թեման ինձ թվում է, ես բազարներ եմ ունեցել, որտեղ շատ մարդիկ, ես ունեմ սենց, ոնց ասեմ, չգիտեմ, մարդիկ իմիջ են համարում, մարդիկ կան մտածում են, չգիտեմ, բանը, ես իմ նարկոտիկների տակ եմ, աշկերս եմ փակում, բանը։ Ես առաջարկում աչքերը ցույց տաս, աշկերս իմ ասած ցույց տաս, նայեք, ժողովուր ջան։ Նորմալ է, սպիտակ, սև, սովորական մարդու աչքերը, ուղղակի ես սիրում եմ, իմ համար աքսեսուար է որպես ակնոցը, ես կարամ շատ տարբեր տեղեր ակնոց կրեմ, արևային, դա ներս կլնի, դուս կլնի, հարսանիք կլնի, կնունք, կապ չունի, այնպես որ էդ է հիմա, ու դուր չի գալի, թող չնայի, ոնց ասեմ։ Գրել են, հել ռադեղի մեր լոսից, ստեղ քո նման անվորակ արտիստներ չենք ուզում։ Օհո, ընդդի տակնեմ եկի գրել է ձեր լոսից, այդ ինչքանով ենք ընգել այդ ձեր լոսը գնել։ Հել ռադեղի մեր լոսից, ոչ իսկականի, այն ուրեմն կան լոսում, կան sense տեսակի մարդիկ իրականում, որ իրանք համարում են այդ իրանցնա, ու ինչ որ մեկը որ նոր է գալի, եկել է իրանց փայ լոսի փողերը տանելու։ Հասկացաք, այսինքն այնտեղ տենց մի հատ տեսակ կա մարդու, որ Հայաստանից հենց նոր մարդ է գալի, իրանց թշնամին է, որտեղ եկել է իրանց փայը տան, բայց մեծ երկիր է, շատ մեծ, ասենք, չգիտեմ, 300 միլիոն մարդ է ապրում այդ Ամերիկայում, բայց ձեր լոսից ռադ չեմ լինի, որովհետև ոնց ասեմ, լավ չասեմ։ Ամեն դեպքում շատ ցավալի է, որ նման հայերեն ակիցներ։ Հա, կան տեսակներ, ես իրանց պրոստը ասում եմ, որ լավա ինչ-որ հոգեբանների տեսնեն իրանք, ցավալի ճիշտ կնեն իրանց կյանքի համար։ Հարցնում են ինքը խի է դելո։ Ես հարցին պատասխանել եմ, այդ իմ մականունն է, ասենց կարճ ասեմ, շատ փոքր ժամանակվանից։ Հիմա տես, հարցազրույցնեց այդ մեկի տակ, եթե չեմ սխալվում 6 տարի առաջ, գրել են, Վրատ, դեպորտ են արել, ասա, թե չէ քեզ խփեին, հետ չէիր գա։ Ես էլ գիտես, որ տեսակն է, որ իրանք ապրում են Հայաստանում, բայց Ամերիկա ամեն ինչ գիտեն, ամեն ինչ իրանք քեզնից լավ, իրանք գալիս են այնտեղ, քեզ բացատրում են, դու ոնց պիտի ապրես։ Հա։ Ես էլ տեսակն է, որ հաստատ դեպորտ են արել, բան իրար մեջ են, որ տես կամ բիսետկայի խոսակցություններ, ես գիտեմ ինչ թեմաների մեջ էր ենի նրան կրիմինալ բան, հիմա նախ դեպորտ, հիմա ես էտա, որ իրանք ստեղից
ոնց ասեմ, լույսերով, տեղով, աճեցման պարագաներով գիտեին գալու են, ընդե ինչ անեն, ինչքան փող աշխատեն։ Այս այդ տեսակն են, չէ, բռատ դեպորտ չեն արել, ես ասեմ ավելին կարող եմ դու տխրես, բայց պասպորտ ունեմ, երբ ուզեմ կգնամ կգամ։ Բռատ ջան։ Ահա, այստեղ ասում են, ափսոս դելոն անգլերեն չգիտեր, այլապես մենակ հայերի հետ չէր շփվի։ Ես ասեմ, որ այդ առումով անգլերեն ես ճիշտ չեմ տիրապետել վարժ, որովհետև դպրոցի կրթություն եմ ունեցել անգլերենի, բայց երբ որ այնտեղ ապրում ես, այսինքն քո առօրյան անգլերեն է, ուզած չուզած այդ դպրոցում ինչ սովորել ես, ասես ոնց որ դուզ գա։ Հա, ու որ տուպիկներ էլ կա, որ մարդա, որը որ անգլերեն ամենակ խոսում, դու հիմա չես կարա իր այդ ուրիշ լեզվով խոսաս, գալիս է։ Այս որ նորմալ գիտեմ, տենց որ ասեմ, բանկերի հետ կարում եմ խոսամ անգլերեն, իսկ հետի հերիք է ամերիկան։ Հաստատ, հաստատ։ Ամնա կարևոր տեղնը։ Այն, որ հայրենասեր եք ու բարի գործությամբ եք զբաղվում, դա շատ լավ է, բայց ձեր արվեստը չակերտավոր, շատ հարաբերական է, անձամբ ես չեմ հավանում ձեր դերասանական արվեստը ու կարծում եմ, որ ձեր նշած տվորչեստվա ասվածը ձեր պարագայում չափազանց զիլ է ու ձեզ չի վերագրվում։ Ու ոնց ասեմ, արվեստը, չգիտեմ, տվյալ անձնավորությունը ինչի հետ տվորչեստվա, երևի ինչ-որ արտահայտություն եմ արել, որ տվորչեստի մարդ եմ, հա, ու կարա իր պարագայում տենց չլինի, ինքը ավելի տվորչեստի է երևի, ամեն դեպքում, ոնց է, չգիտեմ, հա, իմ դերասանական արվեստը չի հավանում, շատ ուրախ եմ ձեր համար, բայց զիլ ու ձեզ չի վերաբերվում։ Ահա, այսինքն տվորչեսքին զիլա շատ եմ իմ վրա եկալ է, հա, դե կներեք, լավ, ինչ ասեմ, ուրիշ, սորի, էլ չի կերկանվի։ Ահա, կյանք խուճուճներդ սազում է, կարոտել է, մռութ ես։ Յո, ես ով է, ծանոթ չլինի։ Կյանք խուճուճ, այս շատ հին ֆոտո։ 11 տարի առաջ։ Այո, խուճուճներ ունեի այդ ժամանակ, դե ինչ ասեմ, մերսի, կարոտելա, մռութ եմ, հիմա պիտի այն աղջիկերքի պես ամաչեմ, ասեմ թենքը, բանին, ամաչող սմայլիկ եմ դնում հիմա։ Ահա, ինչքան ես փոխվել, Երևան մեկից եմ քեզ հիշում։ Շատ եմ փոխվել, որովհետև Երևան մեկից անցել է արդեն 15 տարի, նորմալ է, որ նույնը չեմ մնացել։ Դու էլ ես թռել Ամերիկա։ Այդ ամնաչսիրածս, օրինակ այս տղու հետ դաժե դիալոգ եմ ունեցել։ Այդ իմ ամնաչսիրածը, հա, որտեղ այդ իմ ամնաչսիրած արտահայտությունն է, երբ որ այդ թռնել բառը, որը գիտեք ոնց, ախր որ տենց լինի։ Գոնե այն կերպ եմ վերագրում, էլի։ Հա, չես ասես, դե մա թռել եմ։ Հա։ Խոսում են, թո խոսում, բայց որ ես իրականում ընդհանրապես տենց թեմա կյանքում, ես բավարար ոչ մի տեղ չեմ թռնում, ու այդ տղու հետ տենց այդպես, որ ասում էի, մեկում էլ լինում ա, որ ներվայն անում եմ, էդի այդ ներվայնը ուզում էի դաժե ասել, հլ ուր ես մի հատ տենանք, իրար հեսա հետ եմ գալի Հայաստան։ Բայց լավ, դե անցանք։ Չէ, չեմ թռել բնականաբար, ու որ տենց բաներ գրի, հետո ինձանից չնեղանա։ Արա, Դելո ջան, աբարանցի ես, աբրես։ Սյո։ Ստեղ ես պիտի պրոստե են աբարանի երկը մտներ, հելնեինք իրասեն։ Աբարան։ Դրան տենց եմ պարով եմ պատասխանում, այո, այո, աբարանցի եմ, նու, միշտ ապրել եմ Երևանում, բայց պապերով աբարանցի եմ։ Իսկ մի հարց, երբ աբարանցիների մասին անեկդոտ եմ նայած ինչ կարքի։ Հա։ Կան կարքեր, որոնք որ չեն ներվում։ Օ։ Տեք, որովհետև կար շատ գիտեք են, որ հիմար անեկդոտ է, բայց ասում են, էդի աբարանցին է, որ բաբշե կապ չունի իրա հետ, էլի։ Շատ լավ։ Դելո ջան, հաջողություն քեզ, ճիշտ արվեստագետ և մարդ լինելու դժվարին կյանքում։ Ուայ, շատ շնորհակալություն, շատ զգացված եմ։ Տեսա՞ որ ասում եմ, լավ բաներ եք ասում, պաստոր։ Գիտես ինչ կա, արվեստագետ, նայեք, այնտեղ ասում են, որ ես տվորչեսկի չեմ, տենում եք, որ մարդիկ տարբեր են մտածում։ Ամեն պետք չի նեղանալ մարդկանցից, ամեն մարդ իր կարծիք ունի։ Իհարկե։ Ամեն դեպքում շատ լավ էր, որ կարծիքը շատ նորմալ էր հայտնել, չէ՞։ Հա, գեղեցիկ էր գրած ամեն դեպքում, հա, բան չէր էլի, որ այն ուրիշ տառերով որ գրում են։ Էս Դելոն սաղա, էս ու էիք կորե, այ Դելո։ Սաղան լավն է։ Ինչ-որ մարդիկ մտածում են, կա եթե դու միտեղ չես երևում, մեռել ես։ Ոնց է։
Այսինքն եթե դու օրինակ հերոստատեսային մարտ ես եղել ինչ-որ պիրիոդ չկաս, ուրեմն մեռել ես։ Ես օրինակ, գիտեք, ոնց մի բան ասեմ, դե միտեղ դաժե հավես է, որ քեզ կարոտում են։ Ահա։ Սենց ասեմ, հատուկ չեմ, այն որ կան, չեմ արդ ես եմ ընդենց արժե, որ ես ինձ։ Դա թար է պետք։ Հետո ուրիշ ժամանակաշրջանում, տարիներ են անցնում, ամեն ինչ փոխվում, հա։ Ես ոնց հանգիստ եմ։ Բայց հետաքրքիր է, որ հիշում են մեկ-այկ։ Հա, մեկը, հա։ Հա, կա այդպես բան։ Մեկ-մեկ որ հարցնում են, որ դու ասես, դու ով ես, դա էլ հետաքրքիր բան է։ Դետալացնում են, նայում են քեզ, ասում են, դեմքդ միտեղի ցանոթ է։ Հիմա դա չի ճոգում, որ դրան ոնց պիտի պատասխանես։ Հա։ Որ կոմից։ Կամ ուզում են դու ինչ-որ ասես, բան, ոչմե էդ էլ կա, բայց նորմալ է։ Շատ ապրես դու, պապա ջան, հավատացած եմ, որ որդիդ իսկական տղամարդ կմեծանա, լավ մարդ կլինի, Աստված բալիկի դու քեզ առողջ ու հաջողակ պահի, միայն թե չսխալվես ու այս հրաշք մանուկին քույրեր ու եղբայրներ կնվիրես։ Շնորհակալություն շատ, շատ զգացված եմ, փորձենք նվիրել։ Եվ վերջին կոմենտը։ Շատ լավ։ Լավնա, էլի թե վապ։ Լավնա։ Բարով ես եկել Դելո ջան, Հայաստանում ամենաշատն ո՞մն եք կարոտել։ Շնորհակալություն նախ, ամենաշատը ո՞ւմ կոնկրետ մի հոգու պտի ասեմ։ Դեմ եսիմ, այստեղ նշված է որ կոնկրետ մեկին ասեմ։ Ինձ ասեմ, ընտանիքս, ընկերներս, սաղնե կարոտել եմ, ես որ գալիս եմ, դիտենց ֆռամ, հոլի նման, ո՞ւմ կարոտել եմ, գնում տեսնում եմ, ով ինձ է կարոտել, ինքն է գալիս տեսնում։ Ինչ որ փոքր տենց ո՞նց ասեմ, իմ ներկրուգի հին ընկերներ կան, որ սաղին գնում ես, միանտ ես տենում ես, պատչում ես, հիշում ենք, խոսում ենք, հնդում ենք, խամում ենք և անցնում կարել։ Շատ լավ։ Եվ վերջում հաղորդման ֆորմատը այնպես է, որ ես ինչ-որ տեսանյութ եմ քեզ ցույց տալու, ուղարկելու դու ես, ու հետաքրքիր է, զուտ բանավոր կերպով, ինչ մեկնաբանություն կթողնեիր ու մեկնաբանություն։ Ես բարեկամ կլինի մեզ։ Ահ, ես թազա բիտբոքսի բանա, էլի։ Լավի։ Քաղինգի ես աղքատ երաժիշտ է, էլի, այսպես ուղղանքը։ Շատ լավն է։ Երեխային գրեի ատամդ լավ բայ հետո քեզ փողա բերելու։ Ճիշտ է, հենց էջ կառավարելով, չէ՞։ Դելո, շատ շնորհակալություն, որ այստեղ եկել։ Շատ դրական, պոզիտիվ, հաճելի զրույց ունեցանք։ Իրականում այդ հարցազրույցների գնալու, ոնց ասեմ, բանը, այնա որ գնաս հաճելի զրուցես, ոչ թե գնաս ինչ-որ պատմություններ քո կյանքից պրոստը պատմես։ Շնորհակալություն քեզ հրավերքի համար, ձեզ անխափան եթերներ, շատ լավ հյուրեր։ Ու այս դրա ոսկին էլ կա, չէ՞։ Այդ դրա ոսկին էլ ունենք։ Ոչ, շատ շնորհակալություն։ Իսկ ես ուզում եմ հիշեցնել, որ մեր հյուրը Դելոն էր, եւ ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ մեր հաղորդման գլխավոր գործընկերն է Grohe մասնագիտացված խանութը, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Քանի որ վերջացրեցինք ակնոցներս հանում։ Հա, որտե՞ղ են, տեսեք հետ։ Մենք առանց ակնոցի։ Մերսի շատ։ Grohe։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9-ը։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։